Հրապարակը գրում է այսօր Արցախի խորհրդարանը դիրքորոշում պետք է հայտնի պետական հանձնաժողովում քննարկվելու է Արցախի օկուպացված տարածքների մասին օրինագիծը։ Տեղեկություններ կան, որ Հայաստանի իշխանություններն ամեն ինչ անում են այն տապալելու համար, մտավախություն ունենալով, որ Ադրբեջանը դա վատ կընդունի և կգնա հերթական սադրանքին։ Թերթի արցախյան աղբյուրներն էլ վստահեցնում են, որ հետ չեն կանգնելու գործընթացից խորհրդարանը ընդունելու է նախագիծը։ Արցախի ԱԺ-ը բոլոր 5 խմբակցությունների մասնակցությամբ Արցախի օկուպացված տարածքների մասին օրինագիծ է շրջանառվում, որով արգելք են սահմանում այն միջազգային կազմակերպությունների համար, որոնք օկուպացված տարածքներում առանց հայկական կողմի թույլտվության կփորձեն ներդրումներ անել։ Նախագծում նշվում է, որ նման ընկերությունները հետագայում խնդիրներ կունենան փոխհատուցում պահանջելու։ Ադրբեջանի կողմից բռնազավթված տարածքների մեջ նշված են Քաշաթաղի, Շահումյանի, Մարտունու, Մարտակերտի, Հադրութի, Շուշիի, Ասկերանի շրջանները և Գետաշենը։ Թե ինչպես է գործնականում կիրառվելու օրենքը դեռ պարզ չէ, խորհրդարանը նախատեսում է այն ընդունել այս ամիս։ Նախագիծն այլ կարգավորումներ է առաջարկում, փոխանցում է թերթը։ Փաստը գրում է, որ օրվա իշխանությունը ձևավորել է 44-օրյա պատերազմն ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողով, որը 3 սկսեց աշխատել։ Մինչև այդ հայտնի էր դարձել, որ խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունները չեն պատրաստվում մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին, այն համարելով իշխանության կողմից կազմակերպված հերթական շոուն։ Ընդդիմադիրները հայտարարեցին, քանի երկիրը աղետի հասցրած ուժը իշխանության է, օբյեկտիվ քննություն և ճշմարտության բացահայտման ուղղությամբ, որը առաջընթաց չի լինի, նշելով, որ օբյեկտիվ հետաքննություն հնարավոր է միայն այն դեպքում, երբ այն վստահված է ընդդիմությանը, այլ ոչ թե իշխող քաղաքական ուժին, որը մեղավոր է հենց այս պատերազմը սանձազերծելու մեջ, ընդդիմադիրները լքեցին դահլիճը։ 3 իշխանական պատգամավորների կողմից հայտարարվեց, թե Նիկոլ Փաշինյանը նույնպես կկանչվի հանձնաժողով, վարչապետի ներկայությունը պարտադիր է լինելու։ Թերթի տեղեկություններով քննիչ հանձնաժողով կանչվողների ցուցակը նախապես քննարկվելու ու համաձայնեցվելու է Փաշինյանի հետ։ Նա հստակցություններ է տվել, հանձնարարել է առանց իր գիտության ինքնագործունեությամբ չզբաղվել։ Թերթի տեղեկություններով նա կարգադրել է նաև հանձնաժողովի աշխատանքներին չմասնակցելու թեմայով վարկաբեկիչ արշավ կազմակերպել ընդդիմադիր խմբակցությունների դեմ, միևնույն ժամանակ թիրախավորել թեմայի հետ կապված առավել ակտիվ պատգամավորներին։ Հրապարակը գրում է Արցախյան շարժման 34-րդ տարեդարձին նվիրված միջոցառումների կազմակերպման պետական հանձնաժողովը նախատեսել էր փետրվարի 20-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում մեծ հավաք կազմակերպել, սակայն երեկ պարզ է դարձել, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն արգելել է այն։ Արգելքի պատճառը եղել է այն, որ Հարությունյանը վախեցել է, որ հավաքը կվերածվի իր հրաժարականի պահանջով շարժման։ Նախորդին նույնիսկ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ հանրահավաք կազմակերպվի հասարակական կազմակերպությունների մակարդակով ու քաղաքական որևէ ուժ չմիջամտի հանրահավաքի կազմակերպման ու անցկացմանը, և քաղաքական ելույթներ չլինեն։ Արայիկ Հարությունյանին նույնիսկ դա չի հանգստացրել, և Արցախյան ազատագրական շարժման տարեդարձի հիշատակին նվիրված հանրահավաքը անձամբ նա արգելել է։ 3 երեկոյան հանձնաժողովը նիստ է արել, հարցը բուրըն քննարկվել է, սակայն մնացել է արկախված, դեռևս վերջնական որոշում չի կայացվել։ Հավաքը արգելելու պաշտոնական պատճառաբանությունը կորոնավիրուսի վարակվածության դեպքերի աճն է, բայց փետրվարի 10-ից հետո թվերը անգամ նվազել են, գրում է թերթը։ Ժողովուրդը գրում է Ստեփանակերտի օդանավակայանի կարգավիճակը այս պահին նույնն է ու չի փոխվել, այս մասին թերթին ասել է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Օրերս Ստեփանակերտի օդանավակայան ՓԲ-ի գործադիր տնօրենն ազատվել էր սպասեցրած պաշտոնից, ինչն էլ փորձագետներին մտահոգվելու տեղիք էր տվել, թե գուցե ինչ-որ բան է փոխվում կարգավիճակի հետ կապված։ Արցախի գլխավոր օդանավակայանը առաջիկայում կարող է վերագործարկվել ռուսական կողմի համագործակցությամբ ու մասնակցությամբ։ Նախարար Բաբայանը նշել է, որ ազատման մեջ քաղաքական տար չկա, ինչ վերաբերում է ռուսական կողմի հետ համագործակցելուն, ապա նա ասել է, իհարկե բոլորս էլ ուզում ենք, շահագրգիր ենք, որ վերագործարկվի, բայց դրա համար ժամանակ է պետք։ Ինչ վերաբերում է ռուսներին, ապա տեսնենք էլի, կփորձենք ամեն բան անել, որ վերագործարկվի։ Արցախի տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունից, ինչի ենթակայության տակ է գտնվում օդանավակայանը, թերթին ասել են, թե օդանավակայանը
հանրակայանի վերաբացումը բանակցությունների փուլում է, իսկ ռուս խաղապահների հետ համագործակցությունը միանշանակ կա։ Հաստի տեղեկություններով նախորդ տարեվերջին Հայաստանում արևմտյան ֆինանսավորման գործողակներից մեկը մոտ 3.5 միլիոն դոլարի գրանտային փաթեթ է ստացել Հայաստանում նախակրթարաններին ու դպրոցական ցածր դասարաններին աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Այդ գումարով հրապարակված ձեռնարկները բացառապես զերծ են լինելու հայրենասիրական դաստիարակության քարոզից, հիմնական շեշտը դրվելու է գլոբալիզացիայի համաշխարային արդի գաղափարների վրա։ Կառավարության թերթի աղբյուրի փոխանցմամբ ծրագրի հետ կապված ոչ բացահայտ, բայց ակտիվ լոբինգ են անում պետական գերատեսչությունները, ծրագրի վերահսկողությամբ սպառվելու է բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը։ Սրանով է պայմանավորված, որ տարեսկզբին արդեն իսկ անցկացվել են հանդիպումներ, որոնց ժամանակ բացատրվել են աշխատանքի ու տրեյնինգների անցկացման ընթացակարգը ու շեշտադրումները։ Ստացվում է հերթական անհասկանալի տրանշն է ստացել պետության ներսում սեփական օրակարգը թելադրելու նոր քարոզչական գործընթաց իրականացնելու նպատակով։ Ժողովուրդը հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի նախկին հայտարարությունը, թե պետք է լրջորեն վերանայվի այդ պրակտիկան, երբ դեսպանների ու հյուպատոսների պաշտոնին նշանակվում են կադրային դիվանագետ չհանդիսացող անձինք։ Ես կարծում եմ, որ իսկապես դա կարևոր է, որովհետև այդ կարգի նշանակումները նաև խոչընդոտում են Հայաստանի դիվանագիտական կորպուսի բնականոն զարգացմանը ու իհարկե որոշակի խնդիրներ առաջացնում Հայաստանի համար միջազգային հարաբերություններում։ Հիշեցնելով սա, Հերթը նկատում է, որ իր տեղեկություններով ԱԺ նախկին պատգամավոր Հովհաննես Իգիթյանը դիմել է Նիկոլ Փաշինյանին, խնդրել, որ իրեն մերձ Բալթյան երկրներում, Լատվիայում, Լիտվայում և Էստոնիայում արտակարգ ու լիազոր դեսպան նշանակեն։ Փաշինյանը որոշել է չմերժել Իգիթյանին, ինչի հետևանքով հերթական անգամ Հայաստանը անլուրջ գործընկերոջ կերպարով է հանդես եկել միջազգային ասպարեզում։ 2021 թվականի մարտի 15-ին դիվանագետ Արմեն Մարտիրոսյանը համատեղության կարգով նշանակվել էր Մերձ Բալթյան 3 երկրներում դեսպան, սակայն դեռ 1 տարի էլ չանցած միայն հունիս ամսին հավատարմանքները հանձնած դեսպանը հետ է կանչվել, իսկ ինչու դեսպանին որոշել են հետ կանչել, իսկ ինչու, որովհետև քաղաքական իշխանությունը նախկին պատգամավորին գործի տեղավորելու խնդիր ունի, արձանագրում է ժողովուրդը։